նախարար, արդյոք պատրաստվում եք վերանայել 6-ից 12 տարեկան երեխաների դիմակ կրելու որոշումը, ինչպես եք վերաբերում դիմավահանների կիրառմանը դպրոցներում, ինչ այժմ քանի ուսուցիչ է թեստավորվել, քանի դրական դեպք է հաստատվել եւ արդյոք բուհերի ու դասախոսների մասով որոշում կա նրանք թեստավորվեն թե ոչ։ Շնորհակալություն։ Վերջի հարցը կխնդրեմ կրկնեք։ Հա, շատ լավ։ Ուրեմն դիմակներ եւ դիմավահաններ։ Դիմակների առումով ես ասել եմ, որ մենք հետևում ենք ուրեմն նախկինում պարտատան կողմից սահմանված, հիմա առողջապահության նախարարության կողմից սահմանված ցուցումներին։ Մենք այս շաբաթվա ընթացքում իրավիճակին կհետևենք եւ ասել ենք, որ ուղեցույցը ընթացս կարող է փոփոխությունների ենթարկվել։ Մենք այս պահին դիմակների կրելու առումով բողոքներ լուրջ չենք ստացել եւ այս առումով լարվածություն չենք տեսնում դպրոցներում եւ դիտարկումներ ուսուցիչներից համենայն դեպս չենք ստացել, ճիշտ է, Տիկին Անդրեասյան։ Հիմնական այն բողոքներն են, որոնք կան, որ երեխաների մոտ կարող են խնդիրներ առաջանալ առողջական։ Մենք ուղիղ աշխատում ենք նաև առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ, առողջապահության նախարարության հետ։ Ես ուզում եմ մի բան ասել դիմակների հետ կապված եւ այս գործընթացում մեր երեխաների եւ մեր աշակերտների գործոնը շարկելու հետ կապված։ Այդ երեխաները, աշակերտները, առաջինից մինչև 12-րդ դասարան, մեր ընտանիքներում մեծացող երեխաներ են, մեր հարազատների ընտանիքներում մեծացող երեխաներ են, իմ գործընկերների ընտանիքներում եւ նախարարության աշխատակիցների ընտանիքներում մեծացող երեխաներ են։ Եվ ես չգիտեմ, ինչ խելագարության կանխավարկածով մենք պետք է առաջնորդվենք մտածելու, որ նախարարությունը ընդունել է մի այնպիսի կանոնակարգում, կամ առողջապահության նախարարությունը մեզ տվել է այնպիսի ցուցումներ, որ ազդելու է մեր սերունդների առողջության վրա։ Ես այս խելագարության կանխավարկածը չեմ կարողանում հասկանալ։ Չեմ կարողանում հասկանալ եւ սրան պետք է լրատվամիջոցներն էլ անդրադառնան։ Չգնան զոհը այդ տարաբնույթ fake edge-երում ստեղծվող նյութերի, fake ուրեմն մասնագետների կողմից ստեղծվող նյութերին, եւ մենք իհարկե հետևելով այս ընթացքին, տեսնելով ինչ խնդիրներ են առաջանում, մենք փոփոխություններ կանենք, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Այս պահին դրա անհրաժեշտությունը չկա եւ առողջապահության նախարարությունը, ելնելով ընդհանուր համավարակային իրավիճակից, որ կա Հայաստանի Հանրապետությունում, ընդունել է նման որոշում, որ մենք թույլ չտանք բռնկումներ եւ անհրաժեշտություն չունենանք նորից դպրոցները փակելու։ Եվ իմ անձնական դիտարկումները դպրոցում եւ կանոնների պահպանումը ցույց է տալիս, որ մենք ընդհանուր առմամբ ընկալվել ենք մեր ասելիքով հանրության մեջ, եւ հանրությունը եւ այն ծնողները, որոնք ունեն աշակերտներ դպրոցներում, երեխաներ դպրոցներում, հետեւում են այդ կանոններին։ Եվ մենք համագործակցային ենք, բայց ես էլ եմ ուզում ասել, մենք վերանանք այդ խելագարության կանխավարկածից, որ ընդունվում են որոշումներ, որոնք պետք է վնասեն եւ միտված են նրան, որ վնասեն մեր երեխաների առողջությունը։ Սա լուրջ չի։ Սա լուրջ չի, եւ լրատվամիջոցների կողմից սա տիրաժավորելը նույնպես լուրջ չի։ Եվ ազգային ժողովի որոշ մեր գործընկերների կողմից սա տիրաժավորելը նույնպես լուրջ չի։ Մեր երեխաներին մի դարձրեք ձեր քաղաքական ուրեմն օրակարգերի հարց, որովհետև դա վտանգավոր տեղ է տանում։